Abu Shimega bidialas yeti chaskenas vor amerigan miatsyan nahantnere haygagani Pari Luis Pari Luis, senin ինչպես կտեսնեք այսօր թահլիճը ավելի մեծած է եւ արդեն հյուրեր ունեմ եւ եթե նկատեցիք այս երեք երդասատները այդ նույն երդասատներն էին անցյալ տարի որ հյուրին գալեցի Լոս Անջելես քաղաքի Grand Park-ի մեջ դերի ունեցած Eyewitness ցուցահանդեսին մաքուր հայերնով installation ես են եւ որ բաստալի վրա չէ թուրսը ներգարուցված է եւ այլն ուրեմն ցախիս Վահագնը աչիս Արան եւ Լևոնը Եվ սկսենք մեր այսօրվա հարցազրույցը։ Դրակ ինչ որ գիտեմ, գլենդեր քաղաքի մեջ պիտի ներգայացվի tertial eyewitness-ը։ Խնդրեմ, արա, գսկսիս փաստաթղթերը մեզ թե ինչ է ծրագիրը։ Այո, eyewitness-ն է, նույն գդորենն է, բայց ամփոփովին դարբեր, ցեվով երազված է եւ ստեղծված է։ Downtown-ը երկու տարի առաջ երեք տարբեր level-ի վրա էր, հիմա գլենդերի մեջ ամփոփ միասին է։ Ուրեմն Չատ ավելի, ասանք, խորտանշանական է եւ մեջը գմտնես եւ մեջը գրնաս քարել եւ մաքուր հայերենով immersive, ասանք, մաքուր հայերեն։ Մաքուր մաս մաքուր հայերեն immersive։ Լավ հայերեն ինչ է։ Գիտեք, immersive։ Ես հայերեն չեմ գրել եղբայրը։ Ուրեմն մեգա գալի տեքստ կնան։ Հիմա վարյանն ամ Facebook-ի մնան աշխարհի 4 կողմին ու թե մարդիկ էս ասեն։ Immersive։ Այդ հիշեցե որ արայն ասածը as հիմա ինչ որ հիմա գլենդելի մեջը եղավ that was our առաջին original հայերնով մաքուր հայերնով այո concept-ն էր concept իրար հետ դի լար դեսակ ժողովուրդ ինչ որ հայերեն գսորեսնեմ որ մարդկանց ուրեմն առաջին կաղապարը անի գայ որ մեկ հատ մեկ տեղի վրա մեկ ասանք բանի մեզ մեզի մեզ ասանք բանի մեզ լա որ գործը որ մեջը մտնես եւ դեր մղելա որ ամբողջովին շրջապատված ես նկարներով եւ աչքերով եւ քեզ գնային եւ ծեւը մտածը գսուզվիս սա սուզվելու immersive սուզվիլն է գերեվա հա ոյակա բայց նա վայրենք է դեսքը ասեմ եթե չնկատեցիք ինչի մասին խոսենք այժմ ցեզի մի շատ կարճ գդորմը 40 second notes ի այս մաքուր հայերենով էսի քանի որ արևելա հայերենով պետք է ռոբե էսի արևմտա հայերենով պետք է վարյան էսի բայց մաքուր հայերենով մինուտ էինք ինչպես որ գիտեք եւ որ նկարները տեսնեք հիմա արդեն գիմանակ որ ինչի մասին գխոսենք Խնդրեմ Աստված ուղարկի մեզի այդ նկարները։ Եվ նկարները, որ Աստված մեզ մերիք չներ գոր այսօր։ Միջև որ Աստված պատրաստվի, որ նկարները մեզի ձեր եղե ադը։ Ինչու գլենդել քաղաքը։ Ադի մենք ակը հարցնենք, ինչու։ Այսինքն արիտան զայվեց։ Well, downtown Lalemiver, քաղաքապետ այն ժամանակ ուզեց գլենդել փերել եւ library-ն ուզեցին միշտ երկու տարի գուզենգոր փերել։ Ուրեմն արիտ եղավ։ Հիմա որ library-ն դես վերանորոգվեց, ամփոփովին 15 միլիոն դոլարի վերանորոգում եղավ եւ հոնա նոր exhibit-ի դեր մղա եւ ասին անմայման ցուցասրահ մղա։ Մակրոներով ցուցասրահ մղա։ Սինք Պերեկ eyewitness-ը գնաք վերել, սինք վենեն։ Եվ ինչ որ գիտեմ, որ այդ նույն օր, այսինքն վաղն է փացումը, այ ուրբաթ երեկոյան ժամը 6-ին 8-ի է, հանրությունը հրավիրված է, ծրի է սենյեր, գնաք երթալ, եւ իսկապես եթե գլանդելի 80,000 հոգի են, 70,000-ը ներկա գտնվի, այն ժամանակ ուժ գցեցնեք, որ մշակույթասեր ժողովուրդ ենք, ինչ պիտի կանա։ Ինչ որ գիտեմ, թուրս եւ ներս ծրակիր մնա։ Այո։ Այո, այո, մաքուր հայրենով։ Մաքուր հայրենով, այո։ Ուրեմն ինչ կգայանա ներսը։ Ուրեմն ներսը։ Ներսը եւ թուրսը պիտի լա երաժշտություն։ Ինեն աուտո չայս։ Ինեն աուտո չայս։ Անշուշտ քաղաքապետեր, քաղաքապետարաններ մարդիկ պիտի կան City Council-ի եւ քրատարանի մեծը հոսպիտալն է, մենք հոսպիտալը քիչ կարճ խոսակցություն միտնա, վերջը երաժշտություն միտնա ներսը եւ թուրս եւ շատ հակառակ ծրագիր մը գա ինստալացիային մեջը Մաքուր հայերենով էս Մաքուր հայերենով էս Նոր հայերենով էր այդ ներգրավում Ճիշտ մեջտեղը
երաժշտություն մի դա։ Այո, բայց խորհրդավոր մի դա։ Ներսը պատկերասրահի մեջ փոլորին դարբեր ծրակիր մը գաչեն։ Այո, այսինքն դարբերը եւ դարբեր չէ, ուրեմն գավազ է իրար։ Գավազ է, գավազ է Թուրսին հետ, որովհետեւ Թուրսի վերաբրոնները մեկը, որ մեր ներ նկարներն ու իմին Լևոնի նկարները, ներսնա մեկ նկարը գա, եւ նույն ժամանակ ադ վերաբրողը, որ ներսն է, Լեսլի Դեյվիսը իրեն ազատած է, Լեսլի Դեյվիսը լալով ամերիկացի կոնսուլը Խարպերտի մեջ 15-ը մինչեւ 16։ Ուրեմն Լեսլի Դեյվիսին մասին գա, Լեսլի Դեյվիսին նկարները կան, որովհետև ինքնա հոներ այն ժամանակ եւ նկարած է, եւ ուրիշ մեկ հատ արվեստագետի Արամ Ջիբլյանի նկարները գա, եւ մեր նկարները կան, եւ ցեւում աս խոսակցությունը կա լուսանկարիչներու, արվեստագետներու, վերաբրողներու, վկաներու միջև այդ սենյակի մեջ, որ նույն ժամանակ գավազ է Թուրսի ինստալացիոնին հետ։ Եղավ, աստված պատրաստ ենք նկարները ցույց տալու։ Գարձեք աստված կասած է, հոշ չէ։ Եթե վերադառնանք, ես ինձ համար միշտ հարց է, ինչպես որ գիտեք, ես ընդհանրապես ցեղասպանությունը չափ հետաքրքրված չեմ, այլ ցեղի ապրելու իրավունքով եւ այսօր որ մենք կաբրինք եւ գստեղձակորձենք։ Ձեր կորձերը նորեն այդ ժամկետն է, որտեղ մարդիկ ցեղասպանության հետ կապ ուներ եւ ազատվեցան եւ այսօր դարեցներ են մահացած են գոյություն ունին, բայց իրենց վավերագրած եք իրենց այդ դարիք դարիքի մեջը։ Ինչ է պատճառը, որ աչքապ կարևորություն գուտակ այդ դարիքի, այսինքն ձերունիներ են եւ իրենց նկարազած եք։ Եվ ասիկա գարձեմ մոտ 15 տարի առաջ նկարեցիք։ 20։ 20 տարի առաջ սկսանք։ Այո։ 1905-ին սկսանք։ 1955-ին։ Գետրոնացումի ինչու գամ Լևոն Անկլենով ասեմ։ Why was it so important to document the survivals at that age, at their late, because of the denial, it comes straight down to that. Թուրքերը ասենք որ չեղավ աս շարտը եւ մենք պետք է ասենք որ եղավ, շատ կարեւոր է դա, ուրեմն շատ կարեւոր է, բայց որոնց ասենք որ կարեւոր է, ուրիշ բանը ասեմ որ գիտես միշտ ուշ ենք մենք այս ժողովուրդ, ամեն բանի ուշ կասնենք, մենք միշտ չէ 40 տարի 50 տարի ուշ ենք։ Եվ նույն ժամանակ մենք ուշացանք 95-ին սկսանք, պետք էր սկսենք 70-ին, կամ մեկը պետք էր ներ, մենք չենք, այո, բայց մեզ մեկ սերունդ առաջ պետք էր ներ, ճիշտ երբ որ եկան Հալեբի Բերութի մեջ, ինչու՞ չեղավ այդ գործը։ Քանի որ հայի մտածելակերպը նորը սկսավ զարգանալու այդ ժամանակ, թերևս թերևս մեղատրված անցի իրավիճակի մեջ էին, այո, շատ տարբեր է մեզի համար, ասենք թե հրյաները առաջին օրենը սկսան խոսել այդ օր մասին, մենք հայերը վախցանք որ խոսի լադոր մասին, մեր մեծ պապաները, մեր մեծ մամաները շատ չի խոսած, այո, քանի որ մենք ամոթ փարու ունենք, որ վախնալեն զադալ, we were too busy ինքնից գործեին կոր, եւ իրենց միսին վրան էր թեր առաջին օրեն, so it took two generations before we could actually talk about it, yeah, and now this generation is demanding, and that's what they say, they demand, and that is true, they demand the rights. Well, մշակույթով գարձեմ շատ ավելի դեր կունենք հասնել, քան թե այդ պահանջ, որ մենք դիտ պահանջենք, հարցադիկը որոնը պահանջենք, այսօր Թուրքիո կառավարությունը արդեն ես կդակ կնեմ որ Սուլտան Օրդողանը ինչ ուզեն է կգադարի, եւ մենք դեր կա, բայց եւ որ ժողովրդի միտքի մեջ աս ծեր գադարածը մշակույթային դվյալն է, բայց այս մշակույթի մասին որ խոսիս կոր, այո, փաստեր ասկե անցած 2015-ին, որ Foreign Policy Magazine-ը, որ մեզի հանրա 100 thinkers, բարքեվ մը դվավ, բարքեվ դվավ, հայերեն ծրեցուցի գնանք ամբողջ award մակուրայնով award, այո, so at բարքեվին նպատակը ասեր, որովհետեւ եթե մենք genocide-ին բանով ուերտայինք, նա they we weren't going to get into that pan icinkan at circle միա մշակույթով գա հայոց բրգություն, իգարձեմ աստված իդ վերաթարցած է մեր դալիջը, խնդրեմ այդ 40 եկվարյանի վիդեոն եթե գտնանք տեսնել, որ մարդիկ իմանան ինչի մասին խոսենք, որ մի ամիջաբես իդ վերաթարցնանք, ահա վասիկ կտեսնենք գլենդելի այդ իմիջայլոց աստերն է, որ ուդեր գործեն գոր հայկական թանկարանը ստեղծել, եթե 30 միլիոն դոլար, եթե իմ ցեվով ես մտնան, նա ասել շատ շուտ թանկարանը գրելա, բայց իրեն ցեվով միջելա, ահա վասիկ սենյակ դուք կտեսնեք այդ պատկերները,
բավական հսկա պատկերներ են զետեղված այս այքի մեջտեղը, որտեղ ուրբաթ երեկոյան ժամը 6-ին 8-ը գտնակ հանդիպիր բացումին, բայց սա երկու ամիս պիտի մնա այդտեղ, եւ այդ երկու ամսվա ընթացքին ցերեգով, քիշերով եւ որ գուզեք գտնակ երթել եւ ականադեսը լալ այս վերաբրողներու հզոր մեծ պատկերները, եւ ինչպես որ գիտեք մարդու աչքը հոգի թուրն է, եւ եւ որ այդ աչքերու մեջ գնայեք կտեսնեք որ ինչապ այդ հոգիները դարաբաց են եւ ինչապ մեջերնին դժբախտություն կա, բայց ես ընդամենը այս դժբախտության մեջ գրեցին որ հույս են դալիս մեզի որ մենք այսօր փարգավաճինք, մենք այսօր դառնանք դերը այս երկրին, մենք այսօր դառնանք երկրակունտի դերը, քանի որ մեզի են ծայվածի այդ մեգը։ Ցեներ Աստված հիմա ինձ ես արևդրական ծանոթներով պետք է երթան, որ մի ամիջով ես եթե քանի արևդրական ծանոթներ չլան, չենք կրնար արևդրական ծանոթներ, այո, մակուրայնով advertising, այո, ռեկլամ այս, մակուրայնով, մակուրայնով ռեկլամ, այո, ահա, ուրիշ բարմունի սա դիայ, արաբերենով դիայ է գս, բացի հայերենով, հայերենով չենք գիտեր ինչ կարող է արևդրական ծանոթներ ամիջով ես հետ կվերթանանք, եւ երկրորդ հատվածի մեջը կշանակենք մեր այս նայցեք, պետքություն չի գալ լուրջության, այլ պետքություն գա ուրախ լինել, որ այսօր մենք կանք, եւ մենք ոչ թե ցեղասպանության ժառանգորդներն ենք, այլ մենք ցեղի ապրելու իրավունք ունեցող մարդիկ ենք։ Արևդրական ծանոթներ։Meridian Production-ը ներկայացնում է Հանդիսատեսի բազմաթիվ խնդրանքներով Կիրակի հունիսի 18-ին աշխարհահռչակ Dolby թատրոնում տեղի կունենա Հարութ Փամբուկչյանի Մենահամերգը։ Սիրում եմ քեզ։ Կենթանի լեգենդը իր երկրպագուներին կներկայանա բոլորովին նոր My Way խորագիրը գրող ծրագրով, ուր երգչի ամենասիրված երգերի հետ մեկտեղ առաջին անգամ կհնչեն մի շարք նոր երգեր։ Նախադեպը ճանաչող այս համերգը կընթանա հանրաճանաչ երաժիշտների Կենթանի նվագակցությամբ, ինչպես նաև սիմֆոնիկ նվագախմբի ուղեկցությամբ եւ իհարկե սիրված հյուր կատարողների մասնակցությամբ։ Գլխավոր հովանավոր Երևանի կոնյակի գործարան իր լեգենդար Արարատ կոնյակներով։ Ավտովթարի դեպքում պետք է դիմել ճիշտ բժշկի օգնությանը, որպեսզի կարողանաք ազատվել ձեր վզի, մեջքի, ուսերի, ծնկների ցավերից, ինչպես նաև գլխացավերից։ Դիմեք ավելի քան 10 տարի փորձառություն ունեցող հայ համայնքում սիրված եւ հարգված բժշկուհի Մարինե Փափազյանին։ Դիմելով Մարինե Փափազյանին դուք կստանաք գերազանց բուժում։ Զանգարեք 818 779 7877։ Վարդան Ղրմեզյանը ունի 35 տարուց ավելի փորձառություն եւ ընկերության գործունեությունը ընդգրկում է Social Security SSI Medical Medicar խնամակալի աշխատանքի ընթացքում առաջացած մնայուն վնասվածքների փոխհատուցման ծառայությունների, ինչպես նաեւ դիմումների վերանայման եւ դատական լսումների միջնորդություններ։ Ընկերությունը առաջարկում է քափի ծրագրեր, նպաստներ եւ թոշակի օժանդակություն։ Քաղաքացիությունը պարտադիր չէ։ Մանրամասների համար զանգահարեք 818 957 2272 հեռախոսահամարով։ Ուրեմն սերներ աս ծանոթությունների ընթացքին նայեցեք, մենք հարազատ ընկերներ ենք իրար ու հետ, ադուր համար շատ ավելի հանգիստ ենք, եւ Երանի իրականչուր հայկական հարցազրույց այս նույն հանգիստ իրավիճակի մեջ լական թե այդ գերձավոր բարևձեզ, մենք ուզում ենք ցեզի ասել, թե մենք այսօր հանդիպած ենք աստեղ։ Եվ ինչպես որ գիտեք, 21-րդ տարու այդ ժամանակն է, որ մարդիկ հանգիստ անգերձ օրենքներ այդ կնան խոսի։ Ցուցանտեսը կամ այս մակուրայնով ինստիլացիոնը որ գա։ Մի նեվիկ ինձ մե մակուրայրեն խոսիմ գործի։ Ինստիլացիա։ Ինստիլացիան որ գա։ Որ չա պիտ մնա։ Ուրեմն մինչև հունիսի մեջտեղ, հունիս 14։ Նո, 23։ 14։ Ներսը 23։ Ներսը 28-ն է։ Որ չա երկար որ ցիկեն մենք ալ գցիկեն քո։ Ուրեմն գլենդելի գլեն գավնա վելա մեզի։ Այո։ Քանթելը գա բանը։ Այո։ Երկար փարա։ Եվ սենյոր ծրի է գրնակ երթալ, այսին ոչ մի փող բիչի վճարեք, եւ որ ամերիկանա գկալեք, վարգամա ասկոման դիպեց, եկի դեմ ամերիկանա։ Բայց այո, այս ծեկտ։ Շատ ցավալի է, ունի կոնդի, որ գաշադին կամ դեսնակոր։
շատ հայեր գերտան ու կան որ ճաշի գերտան, ցան գնային հերույ են։ Չեն կար մեկա չեմ մոդի։ Այո, քանի հայը վախ կոդ է։ Իմ այդ նյութի մասին քիչ վեճը, եւ որ իրենք երթանն է, ես ես երկրորդը։ Քիշերվա այո։ Լույսերը խենտանալիք են։ Արդեն գնանդել բավական խենթ հայեր կան։ Հիմա ասպատճերով ավելի խենթ մի խենթացնեք մարդկանց։ Ավասիկ Սեյներ, քիշերով ասիկ այսօր այս քիշերը նկարված Solar Power ունենք վրան, Ստեփան, երեմ օրվա ընթացքին բատրիները բանգն լան Solar Power-ը իրգունը գվարին լույսը ներսեն, ասանք, բանեն, they can they glow։ Իսկ Խոսե Գորադոր ամանացի։ Ուրեմն Ավասիկ Սեյներ գրեսնեք քիշերով այս լուսանգավները, որ խոշոր մարդու հասակել ավելի բարձր լուսանգավներ են, ուրդեղ գտնակ երթալ եւ դեսնել եւ վարգյանը բարձրապես մարդկանց աչքերում մեջ նայելով գտեսնենք որ ուրդեղ ենք եկած եւ ինչու պետք է ավելի հբար դրանք թեպի ուր որ գերտանք քիշերային զգացում գսեն ադիգա ավելի ռոմանտիկ մակուրայնով շատ խենթանալիք է գպավե գլանդել մեջ արդեն բավական խենթ հայեր կան ավելի մի խենթացնենք մարդկանց Հավելյալ բամանակա ցույց այս որ downtown Chigar ուրեմն արևմտյան Հայաստանի Կարդեսի նման ուրեմն բամունի գարուցմունի as installation-ը եւ ասանք վերվար ասանք որոշ տոպոգրաֆի մղահոն եւ Կարդեսի նման Կարդեսի նման եւ տոպոգրաֆին Հայաստանի տոպոգրաֆի նման so as որոշ քաղապարը գահոն որ կվերաստեղծենք արևմտյան Հայաստանի տոպոգրաֆին, տոպոգրաֆին հայերենը չեմ գիտի։ Տոպոգրաֆը։ Եվ այս մարդիկը որ հոնդեղ են, իրենց նկարները կվերաթարցնենք, ասենք, ուրեմն իրական ճյուրը conceptual որ մեկ քյուղեմ որ եղած են իրենք, կամ որ մեկ քաղաքեմ որ եղած են, նկարները զետեղված է այդ այսինքն այդ շրջանի մեջ։ Կրված է։ Չէ, ոչ։ Ոչ, անան չէ, անան չէ, նո։ Կաղապարմն է։ Կաղապարը։ Տոպոգրաֆիկ վերաստեղծելու արևմտյան Հայաստանի իրենց աս կարույցներով գաղափարն է եւ իրենք հոնդեղ են ընդհանուր դեղ են եւ իրենք կվերադարձնենք իրենց նկարները կվերադարձնենք յետ հոն։ Հայգապ, ինչ որ գիտեմ անցյալներ երկու տարի առաջ որ Լոս Անջելեսի, այսինքն 100 ամյակի ժամանակ Լոս Անջելես քաղաքի մեջ կայացավ եւ արդեն երկու տարի անցած է հիմա գլենդենի մեջ է։ Այսինքն շարունակական շրջաբույթ պիտունենա դեպի այլ ուրիշ շրջաններ։ Այո, այսինքն գաշխադին կորը գաշխադին կոր դեպի Washington DC։ Մեր առաջի, այսինքն խումբը ադրա գաշխադի կոր, so we're still working on that։ Եվ hopefully Եվրոպա եւ վերջը Հայաստան։ Աս ձախսերը ով գողքան։ Այսինքն բազմաձախս #ցերտրամով միան թե իմ կոր ձերուսամար։ Մեկ նոր գսկսին կոր #iwouldnessertramov։ I would not #stepanintramov #stepanintramov #imtramov էս։ Բայց imtramov-ը ուրախ նպատակներով համար է, ցեզին ուրախ։ Մենք ուրախ ենք։ Ինչ ուրախությունը ինչ է։ Որևէ վերաբրողներուն ընտանիքները գուքան որ եւ գուրախանան որ իրենց որ իրենց մեծ հայրը բռնապարված էր, իրենց մեծ հայրը սպանված էր։ Ինչ որի հոտ չերթանք արդեն գրիպի դիսկսի մեր մեջը։ Չէ, չէ, ժամանակը չէ հիմա գադոր։ Թե։ Բայց գիտես դժվար էր, ադիգա ասեմ։ Ինչպես գիտենք, մշակույթի օժանդակությունը դժվար է միշտ ցեքսկել։ Մենք երկու շատ մեծ արուսներով հետ հանդիպեցանք, որ իրենք ամփոփով են գնային հոկալ ծախսերը ինստալեյշնին։ Բայց Սիմոր Ստեփանին։ Սիմոր Ստեփանին ու դանկոր մեր։ Չէ, իրենք ուզած ցեվ ու գուզեն գորնել։ Այդտեղ միշտ անանք կլա, եւ որ մեգումը նյութական են գախնալած, իրենց ուզած ցեվ ու։ Այդտեղ հանգարձակի իրենք կթարնան թե լուսանագարիչը եւ թե ջարդարաբեդը, որ ամեն ինչ է գադարվի։ Ինչ որ է, մեր ասկը թեր շատ գուզե հարաշտիմելու, բայց ահավասիկ երդասարդ ժողովուրդ, երդասարդ ծեր նման երդասարդներու գոմե գայացածը աննախաթեպ է գնամսել, չէ եղած եւ նույնիսկ այլ մշակույթներու մեջ այս տեսակի բանը ես չեմ տեսած եւ բավական գբդդիմ ես գնայեմ ուրիշ մշակույթներու մեջը, իսկապես կնահատելի է եւ գուհուսամ որ ասկը գանցրաթարնա եւ իմ առաջարկը սանիգավիտալ գամած-գամած քիչ մի ուրախ պատմություններ ա ավերցուցեք ասոնց վրան։ Այսինքն այդ ձերունիներուն
քերթաստանները այսօր ուր հասած են։ Օրինակ համար ինչ որ գիտեմ, ձերուները Մեկադին Թորնիկը Մոնտեբելլոյի քաղաքապետը եղած է։ Այո։ Ուրեմն այդ բազմությունն է ընդգրկեցեք, որ ջենոսայդին արդեն գամած ելնենք եւ հասնենք ջենոլայվի։ Հա, բայց մենք ոսենք։ Այո։ Գամ Սերջին մեծ հայրը։ Մենք էս ջենոսայդ սուրվայվեր։ Այո, բայց իմ գարդիկը սանիգայ որ աս նգամներուն է, դեքանի աս մարդուց ժարանքները արդեն փարքավաճած են, շատ ավելի դեղ հասած են։ Հա։ Գամած կամած անունը նշեցեք եւ շահապաժին չեմ ուզեք որ ցեզի թող մնալ կա գարդիկը որ ցեզի դուվի միլիոն միլիոն դիգարեն խոսք այո նեգադի արեք ինձ մեջ եթե ժողովուրդը արդեն գզայրանա ծերվրան այո ինչ որ գիտեմ իրականչունի ծեր սեփական ցանկ ունի ծեր սեփական աշխատանք ունի եւ ասիկա այդ աշխատանքեն դուրս է ջարդարաբեդես ինչ ասենք ֆիզիկոս ես կամ ֆիզիկոս եմ այո ֆիզիկոս ես եւ անալ ֆիզիկոս է Լուսանգաներու ֆիզիկոս է։ Ֆիզիկոս այսինքն բայոլոգի, բայոլոգիստ է։ Բայոլոգիստ է։ Քեմիկալ բաները կխառնի։ Այո։ Այսինքն ես իրականչունի ցերգյանք ունիք եւ այդ սովորական իմանամատ ամերիկայի մեջ ապրիլը աշխատիլը ընդանիք բահելը ամեն մեկ ընդանիքներ ունեք եւ ասիկա ավելորդ փամ մնա ձեր վրան։ Արդյոք is it a weight on you guys to do this? Ծանոթում մնա ձեր ուսերուն վրան ասիկաներու բարդականություն։ Բարդականությունը։ I think so։ Yeah։ Քո գարդիկը։ Բարդականությունը եւ նույն ժամանակ ներսեն գուկա, այսինքն այդ բանջ կգա որ պետք է անես։ Դու նենց դիսկրետաս կորձի երթ կաս դուն։ Երեխաներով անշուշտ պետք է ժամանակ անցնես, բայց վերջը բանը պետք է անես քիչ ավելի մեծ քաղապարով, որ մեծ փորձես որոշ քաղապարը բանը ասես աշխարհին։ Այդ բանջ կգա իմ մեջ, որ պետք է անեմ։ Ադրամա։ Փոյակապ, այսինքն նվիրումը ցեր այսինքն մեզ մի իրականչուրի նվիրումը հայ ինքնության արվեստի միջոցով ներգայացնել հայրու դարերաշվա եղածը բայց միաժամանակ հբարձանալ որ մենք կարող ենք այսօր այս տեսակի բաներ ներգայացնել 20 տարի առաջ կամ 15 տարի առաջ որ գնկարեիք երբեք այս սիգա ցեր քաղաքապարը չէր no no Not even close, ինչպես կսեն։ Եվ ինքը գամած կամած արդեն կզարկանա։ Եվ բավական երիտասարդներ կան հիմա, որ այսինքն նորեն նույն ճեվով մտածեն, which is good, you know։ Ուրեմն արդեն փոփոխություն եկա, մտածելակերպի փոփոխություն է։ Այո, չէ։ Բայց մենք կարծեցինք պիտի Իստանբուլ տանենք աս կորձը, եւ աս ամեն նորությունները Washington DC-ի մեջ for the lag or not չեմ գարձել բարի եղավ հիմա այո Washington DC-ն էլ Իստանբուլի մեջ եղավ Իստանբուլի մեջ այո Իստանբուլին ինչ որ երկրակունտը շատ ավելի մեծ է եւ շատ ավելի կարեւոր դեր կա կարեւոր դեր կա եւ մնամանդ ընդհանուր ժողովուրդներու զարգացնելու աշխատանքի նվիրումը կա արդյոք հիմա ծրագրված է հաջորդ ուրը թե թեր վստահ չեք almost so gashadin ko washington dc ուրեմն ամերիկայի մայրաքաղաքը washington pani match white house-ը մեկ բլոկերու դեր մգա ասենք մեծ պլազա մգա թիմեցինք բայց ասին հիմա սպառած է սոնորեն մի թիմ կա դարվա քառնան փորձենք հոնդանի ու դերը ասենք մեզի օք պանդվին արդոնություն դվին դերին համար բայց ժամանակի հարցը կա որ ասենք իրենք ասեն որ մեկ շաբաթ կրնան որ գնաս ցկել Եվ մենք կուզենք որ ամենակիչը 4 շաբաթ, որը մեկ շաբաթ քիչ է։ Մենք Twitter-ին Trump-ին եւ Potter չեկապում։ Trump-ը սպառված է հիմա քսերեն։ Շատ սպառված։ Ուկերուն է։ Ասենք ամեն գամ հարցումը։ Մտածքը։ Հայաստան։ Մեկ բան ավելցնեմ։ Ավելցնե դու նորեն։ Հա։ Գիտես աս վերա միշտ վերադառնալը գա աղեդին գիտես աս որ հարցը գա մեզի համար շատ կարևոր է վերադառնալը որովհետև մշակութային վերադարձ քիչ կլա արվեստի միջոցով վերադարձ քիչ կլա ամեն վերադարձը որ գա եւ ամբողջ մեր համայնքի ծևում obsessed է ալով քաղաքական է չէ բան բանջադիրությունը աս ցույցերը բաները որ ամբողջ մենք քաղաքական են բայց արվեստի մեջ մշակութի մեջ աս հարցերով սպավիլը իրականում շատ քիչ է։ Արվեստի կոր շատ քիչ ունենք։ Այս հարցերն ու շուտով համար մեզ շատ կարևոր է որ ենենք եւ վերադառնանք 100 տարի հետ նայինք։ Իսկ Հայաստանի ղարավարությունը ոյ մեկ հրավեր գուղարկեց էսի որ այս ինստուլացիան, քանի այդպես պիտի խոսի Հայաստանի մեջը, այս ինստուլացիան Հայաստան հասնի։ Օյա։ Գսպասենգոր։ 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 Մենք
Կուզենք որ դանել, բայց կուզենք որ ուրիշտեղ դանել առաջ, այնտեն իր դունը հոն է, մենք ադիկը մտածենք որ իր վերջին Այսինքն ավելի գնախնդրենք որ ասենք ուրիշտեղեր երթաբերելի եւ վերջաչան Հայաստանի եւ ոչ մնա այո ասենք South America, La Argentina, maybe Washington and Hedo, վերջը Եվրոպա, վերջը նոր, եթե ասենք ամենավերջին stop-ը գլա բան։ Բայց հիմա մեկ բան մգա, մենք մտածենք որ գրնալ տրամը լան է, կրնանք նորերը պատրաստեն։ Ես գտան դարձեմ գործան։ So ամեն ինչը hashtag ձև տրամի իրավիճակի մեջ է։ Hashtag-ը եւ ավելի մեծն է։ Եվ եւ մեծն է հիմա քանի գտոր ունինք։ 23 հատ է։ 23 ունինք, բայց ասենք 40-ը դա գրնանք նել։ Եվ եթե 40-ը դրանց դեռ ավելի գլած կացումը սուզելու սկացումը եւ թերթեր ավելի զորավոր դառնա։ Ընդհանուր քանի ձեր ունինել վավերագրած եք։ 82 84 82 առանց բանը 80-ներում է։ 80-ն ավելի է։ Այո, 80-ն ավելի է։ Եվ եթե Երևանային գաս նույն մասշտաբի 24-ին փոխարեն 80 արելնա։ Well, no, ասում եմ մեկ 2-3-ով է։ So գլա արդեն 40 հատ գլա։ Այսինքն նույնիսկ ասում եմ, չնա 2-3 անց կամ ինչ եմ չի 2-3։ Այսինքն հասկացա հարատները 2 կակադունի։ Ամեն մարդը։ Ամենը։ Ամեն ինչ 2 եղեցի ունի։ 2 եղեցի, 2 ակուսիոն, 2 ամեն ինչ որ է։ 2-3 ով է։ 2-3 անց։ 2-3 անց հայերա շատ կան, չէ՞։ Վստահ եմ, շատ եմ։ Yes, yeah. Yeah, so programming ունենք. So as երկու ցուցահանդեսը կա library-ի մեջ, եւ library-ին հետ ուրեմն programmer-ներ կան, որ գլլագոր։ Եվ մեկ programmer-ը Լևոնին մեծ horror film-ը մտի ցույց տանք։ Crows of the Desert. Crows of the Desert. Shot it's won many awards now. It's gone through a lot of film festivals and ARPA is going to sponsor showing it at the library. Թվականը, թվականը ստացին։ Հունիս 10 եւ 11 weekend-ին Արամ Քույմջյանը Շաբաթավերջին քիծված փեմացիչ Արամ Քույմջյանը թատրոն մինին է հոն անին մեջ ինստալացիային մեջ ինչպես որ երկու տարի առաջ ուրինք հիշես Լոս Անջելեսի այո I go on I don't know թատրոն մնե որ ինքը ուրեմն փոխած է որովհետեւ հիմա ամբողջ selection-ը փոխված է ցո եւ երեք անգամ մինն է 5 շաբաթ իրգուն 5-ին եւ 7-ին եւ վերջին ինձ դեվեք հետո հալա չի գա շապտներուն ծրագիրը։ Նորեմ ես գիգան չես նորեն։ Չէ, չեմ գան Չերքեզի նորեն։ Ես մինագս կա հայդարարեմ։ Շատ-շատ շնորհակալություն ժողովուրդ սիրելի ընկերներս, որ եկաք։ Վեճոջո ընկերներս ենս այն, ոչ ավորտուք ցեզի իբր ես հարազատ կսկամ ցեզի հետ, իրենց հետ մանկություն ունեցած ենք։ Քանի տարի գիծած ենք իրար։ 30-ն ավելի։ Հանգիստ։ Այո, մազուն է իրանը։ Այո, շատ քանքյուր մազուն է։ Քո մազերը ծև չէ, ապան ջերմակ չէ ծև այն ժամանակ։ Ես ծեր մազուն եմ, ամի ես էր ապան։ Մնացունի, դուն գնգարես կորա դուր համար։ Ուրեմն սեներ ուրբաթ երեգոյան ժամը 6:08-ը գլենդելի հանրային քրատարանի մեջ դերի բիդոնա փացումը I witness այս լուսանագարներու հավաքածուին։ Ներսը եւ դուրսը in and out։ Բրգերը չէ։ Բրանդի վրա in out բրգերը չէ։ Harvard եւ Louis-ի այդ խաչմերուգին, որ հիմա նոր քրատարանը 15 միլիոն դոլար ծախսեցին, գիտեք։ Այսինքն promise-ին խորովածին մեկ շիշա կեբաբը ներմակուր հայերենով 15 միլիոն դոլար ծախսեցին եւ մուտքը արդեն Harvard-ի վրա է։ Ներսը ցուցահանդես մգա, ինչպես կտեսնեք այս թուրերը ներսը եւ դուրսը ասիկա ներսի ցուցահանդեսի նկարներն է ներկա կտնվեցեք քաչերը մուտքը ազատ է իհարկե քինի խաղող բան չի գա դեռ անոնք որ քինի խաղող կուզեն ուտել այդ օրը մի քակ այսինքն ուրբաթ օրը եւ հաջորդ մեկ ամսվա ընթացքին սրանք դրամատրված են հանրության որ ներկա կտնվին մենք հայերս որ գլենդել քաղաքի արդեն գեսը մերն է խոսքով եկեք ապացուցենք որ իսկապես մոտ 80,000 հոգի Այս մեր քիտին աճեն հետեք ոչ ինքնաշարժ պետք է նստիկ դաունտաուն եւ տակ կամ Մոնտեբելո կամ թրկական հիբրասային աճեվը։ Միամշակույթով գայոց փրկություն եւ որ դեսնին 80,000 հայեր
կամ 90,000 հայեր, գլենդելինները մորցեք բրբենք պասադին անուկ, ովքեր են որ, գադագիրի հարգեն, մի նեղվիք բրբենք պասադիները հայեր, միան թե գլենդելի 80,000 հայեր եթե ներգա կտնվին, մարդիկ ուշատություն ունեն, որ իսկապես աս մարդիկը մշակույթասեր ժողովուրդ են, և ոչ թե հարսանյաց սրահով և նբարադուններով լեցուն գլենդել քաղաք մնեն։ Արևդրական ծանոթության միջապես հետ կվերաթարամ, և ես մինակս ցեզի հետ կանցկացնեմ իմ ժամերը, շնորհակալություն սիրելիներ, մինչև հաջորդ ինստալացիան, որ կգադարեք մաքուր հայերենով, գիտեմ, որ մեկը բիծ զանգարի բիծ է, որ ինստալացիային հայերենի ինչ է, շնորհակալություն Ադոր համար եւս, արևդրական ծանոթություններ։ Ռուսական էստրադայի մեգաստեր Լեոնիդ Ագուտինը մայիսի 21-ին հրավիրում է Dolby Theatron։ Դիմեք Ticketmaster կամ զանգահարեք էկրանի երևացող հեռախոսահամարով միայն մեկ համերգ Լոս Անջելեսում։ Լեոնիդ Ագուտին։ Դաղլյան իրավաբանական գրասենյակն ընթարցակելով իր գործունեությունը եւ տեղափոխվելով նոր հասցե, ձեզ է առաջարկում իր ծառայությունները։ Ունեցել եք անձնական վնասներ, դուք կամ ձեր հարազատը ենթարկվել եք ավտովթարի, սայթակել կամ ընկել եք ինչ-որ սեփականության տարածքում, տուժվել եք շան հարցակումից կամ կծածից, չարաշահվել են ձեր աշխատանքային իրավունքները կամ ունեք ապահովագրական հայցեր, ուրեմն մի հապաղեք, զանգահարեք անվճար եւ արդյունավետ խորհրդակցության համար։ The Stage California Fusion Restaurant and Cafe. Բարձրակարգ սպասարկում, հիանալի միջավայր, հոյակապ եւ հարմարավետ սրահ, թարմ եւ համադամ ուտեստներ, բացօթյա պատիո։ The Stage Fusion Restaurant. Կենթանի երաշխության ներքո համտեսեք մեր հմուտ խոհարարների խոհարարական արվեստի հատընտիր նմուշները։ thestagecafe.com կայքում ծանոթացեք մեր գալիք միջոցառումների եւ համերգային ծրագրերի մասին։ Ուրեմն սեներ, հիմա ես մնացի մինակ ցեզ հետ եւ այսօր որոշեցի, որ մինակս պիտի խոսիմ։ Մի քանի ծրագիրներ կա։ Կալ շապատ մայիսի 26-ին Արմեն Մովսեսյանի համերգն է, մենա համերգը, եւ այդ իսկ պատճառով արիտ կդրվի մի նոր երդասարդ խումբի Sprinter անունով, որ նույնանման հեղինակային երգեր կգադարեն, եւ այս համերգի ընթացքին նրանք 3-4 երգով բիրի մասնակցին։ Ուրեմն ուրբաթ մայիսի 26-ին երեկային ժամը 7-ին Barnsdale Gallery Theatre Little Armenia-ի մեջը, դոմսերը գտնակ ապահովել itsmyseat.com երթալով, կամ զանգարեք 818-244-2468 համարին։ Հաջորդ օրը մայիսի 27-ին եւ 28-ին, այսինքն շաբաթ եւ գիրագի, Նարինե Չինգարյանի ստեղծագործությունների ցուցահանդեսն է գլենդելի Armenian Arts պատկերասրահի մեջ, որը գտնվի 1125 South Central, Glendale, California 91204 հասցեին։ Ուրեմն շաբաթ երեկոյան ժամը 5-ին կսկսի բացումը, խաղող բաներ եւ
անանք քինի բիդլա եւ գիրագի օրը գշարնագվի ժամը 4-ից 9-ը ուրեմն սեներ ահա վասիկ արդեն քանի որ ես սպառված էի աս անցալ ամիս ուրիշ գործերը որ եգամուտ ապահովեի իմ ցանկի համար ադուր համար չի հրաց ցուցահանդեսները քանի գիտեք որ ցուցահանդեսները աչք եգամուտը քանի հայերը միան թե գուքան գտիդեն եւ շատ քիչ մարդիկ կան որ արվեստը եւ քննադատը նյութականի գտարցնեն իսկ հունիսի 2-ին եւ 3-ին սեներ Նիկոլ Աղաբաբյանի ցուցահանդեսն է որ պիտի գայանա ուրբաթ երեկոյան ժամը 7-ին 11-ը իսկ շապադորը գեսորեն 12-ին երեկոյան ժամը 7-ը հայկական արվեստի պատկերասրահը կներկայացնի Նիկոլինի ստեղծագործությունները յուղաներկներ են ամեն եկեք եւ բարձրաբար աչքի մարզան քրեք եւ եթե գուզեք ծեր հաջորդ հարսանիքին հարսին վրան փող տապելով բորնիկի դեղ տնելու մեկ հատ քերեցիկ պատկերան բաստաններից մեկ առնեք եւ նվիրեցեք որ եւ որ այդ հարսը դառնա 60 տարեկան հիշե որ իր մորակրոջը հորակրոջը դղան իր հարսանիքին այս քերեցիկ պատկերը նվիրած է որ այդ օրերուն արդեն բավական թանկ կլինի Երգե մոդի գաբակային սեներ Armenian Arts անունով ծրագիրը մի դեսկսի ու դեր ծեզի բիդի վաճարեմ այդ Parcel Kinoven քինի ոչ թե քինի Parcel Kinov բաստարները նկարները եւ արժան քինով ինչու քինի մասին շատ կխոսեմ գոր այսօր ես ուրդեր գտնակ ծեր հարսանիկներուն գնուկներուն նշանդուկներուն նվեր դանեք եւ որ մշակույթը նյութականով արժեք կունենա այդ ժամանակ այդ մշակույթը արժեքավոր կլինի թե ոչ այսօրվա պայմաններով 21-րդ դարին եթե նյութական չաբահովեր ոչ մի արժեք չունի ձեր ամենալավ գծողը քրողը խոսողը ուրեմն արդեն այստեղ գտեսնեմ որ բավական մարդիկ Facebook մտածեն եւ գտիդեն վերջերս չէ ինչպես որ գիտեք Հուլիսի 28-ին Փարթամ Եգեգեցի անունով Զավեշտական մի քերեցիկ երեգոմը միջանցկացնենք եւ ադոր դոմսակները գտնակ itsmysit.com-ով երթալ աբաովեր կամ նույն այս TV-ին 818-244-2468-ը համարին զանգահարելու։ Իսկ այներ օգոստոս ամսվա 17-ին արդեն ծեր ծրամով դոմսերը կնածեմ օգոստոս 17-ին մինչեւ օգոստոս 30-ը միջին արևելք մերցավոր արևելք PDF տամ որ վավերագրեմ հայկականը ծեր դրամով ինչպես որ գիտեք իմ քոյությունը երկրակունտի վրա բարձրաբար ադոր համար է որ վավերագրեմ հայկականը որ 27-րդ տարուն այդ օրը Ստեփան Պարտամյանի մեծ մեգա չլա եւ ասի որ հայերը որ չափ աբուշեին 21-րդ տարուն քանի որ ես հիմա ասում եմ որ աբուշենք քանի որ անուշաթիր ասկենք իհարկե այս մի քանի օրերն է որ այս գայքեշներու վրա գտեսնենք Թուրքիա նախագահի այցելությունը Ամերիկա Միացյալ Նահանգներ եւ նախագահի հետ հանդիպումը իմիջայլոց իրենց վայրակ կորձը գադարեցին Ամերիկայի հողի վրա եւ ցուցարարներու վրա հարցագեցան եւ ձեզեցին Թուրքիա նախագահի պաշտպանները եւ արդեն հայերը սկսան հիմա նորեն ուրախանալ որ նայեցեք ասինչ քաղաքական կորձիչը Թուրքիա նախագահին ինչ ասավ եւ մենք Գույրորեն, բարձրաբար եթե ոյ մեկը նույնիսկ շնամի դիտի Թուրքիա տեմպամսը հայերը գուրախանան եւ գսկսին սկացումներով առաջ երթալ։ Խոսեմ մեր ասկի ճշփախտությունը, որ մենք ուղեղ չենք օգտակարձում սիրեներ։ Մենք բարձրաբար քույություն ունենք, որ ոյ մեկ Թուրքերու տեմպամը լա ադոր մասին խոսենք, կամ եթե բադայի որ Թուրք մը հայրու մասին լա փամսը նրան պարապանենք։ Իսկ մեր ասկի մեջի այդ բոլոր երդասատները կամ դարիքոտները, որ շիդակ քաղաքաներ կներգայացնեն, գույրորեն չենք հետևիր իրենց, այլ գսկսենք քննադատել, քանի որ հայը միան թե հային գտնա քննադատել։ Ուրեմն ինչպես էսի ցեզի, որ բարձես նայգոլի թե հարցում փամը գանի այստեղ։ Այսօր հերախոսները չեմ առնել գոր, քանի որ Աստված սա որ հերախոս պիտի չի առնենք այսօր եւ սեպտեմբերին Հայաստան բիդերտամ եղավ սեներ սեպտեմբերի 3-ին սեպտեմբերի 17-ին Հայաստանեմ 16-ին դարետարցսի Հայաստանի մեջ պիտի կդարեմ եւ ահա վասիկ
արդեն իմ ծրագիրս նայեցեք ասեմ մինչև սեպտեմբեր թերսևորված է։ Ինչու մենք հայերս նույն ձևով ունենք ծրագիրներ հաջորդ 5 տարվա, հաջորդ 10 տարվա։ Քիչ առաջ կարագով էր, բայց ճշմարտությունն է, որ միան մշակույթով գահայոց փրկություն։ Որը մեր մշակութային ծերնարկները։ Այսօր մենք կհբարձանանք, եթե բարձաբես հասարակ զավեշտական բաներ ներգայացվին, որում մեջ ոչ մի մտային կորձունեության աշխատանք կա, քանի որ հասարակ ժողովուրդ ենք դարձած, բայց եթե լուրջ ներգայացումներ լան, մարդիկ հետաքրքրված չեն։ Իսկ երաշտության բարակային, նայեցեք մի նեղվիկ, Սայատ-Նովայի երաշտությունը հայկական չէ, մարդը ինքն է ասածադիգա։ Բայց հանգարձակի Սայատ-Նովայի մասնակիցներ, ուսումնասիրողներ ասում են, որ բայց իր ստեղծագործությունը հայկական է։ Ավասիկ մեր ասկի գույրորեն հետևիլ բանիմը, որ մենք միան թե գարձում ենք, որ եթե ներգայացնենք, որ մենք լավ ենք, աշխարհը մեզի պիտի ընդունի։ Բայց գիտեք, որ աշխարհն է խելացի է, մենք աչափ խելացի չենք, աշխարհը մեզ մի ավելի խելացի է, եւ իրենք շատ լավ հստակ գիտեն, որ սա այպ է, սա փեն է, սա քիմ է։ Իսկ մենք թան ներգայացնում ենք իբր այպ, եւ ներգայացնում ենք իբր փեն, եւ ասում ենք, որ հետեւեցեք մեզի, քանի որ մենք գինենք, եւ հետո քանի որ մենք քրիստոնյա ասք ենք։ Ձեզ բազմիցս ձեզ ասած եմ, քրիստոնյա լինելով հայկական կորձունեություն եք կատարում, բայց ոյ մեկը դրա ամփանությամբ չի մտածում, ինչ որ ասում եմ, այլ ըսկացումներով։ Բա եթե քրիստոնյա ես, ուրեմն հայ ես դու։ Ուրեմն Չինաստանի քրիստոնյան է հայ գնալը, քանի ինքնա քրիստոնյա է, չէ՞։ Իսկ Փարթամ եկեղեցվում է ցիրեներ, քրիստոնյա չենք մենք, այլ Փարթամ ենք։ Եվ եթե Փարթամ ես, ուրեմն հայ ես։ Եվ այսպես շատ քեղեցիկ ներգայացումը մտելա, շատ խորամանկ բաներ գա, հիմա կգրեմ գորած հաջորդ շաբթվա մեջ գավարդե քրությունը, եւ արդեն կսկսեմ սովորելու, որ երկու ամիսերով ցեզ ներգայացնեմ։ Եվ ինչպես որ լսիմ, այդտեղ բաղբաղակներ պիտի հալին, այդտեղ քերեզմանի շիրիմակարերու վրա լավ նկավներ պիտի տրվին, այդտեղ ձագեփունչեր պիտի կան հարսին եւ թաղումի նպատակներով։ Իսկ թե մենք իբր ասկ ուր գահասնին 21-րդ տարուն, ցեզ մեն շատերու համար բացահայտորեն միան թե գեղձավորությունն է այդ արժեք ունեցողը։ Նայեցեք, մեկ ամիս առաջ է, որ այդ պրոմիս շարժաբատկերին համար մեծ-մեծ աղմուկներ հանեցիք, ցեզի ասեցի, հիշեցեք 10 տարի առաջվա Արարատ շարժաբատկերը, մեծ-մեծ աղմուկներ հանեցիք, մեկ շապատեն գործվավ, ավասիկ, ասիկա 3 շապատեն գործվավ, քանի որ մեծ գումար գար մեջը, եւ գիտեք ինչ, այդ խոստումներ գար իր հետը, նյութական խոստումներ գա, թե ոչ ոյ մեկ հայկական գազմագերբությունի ղեկավար ջիվերուն աչեր այդ շարժաբատկերը, բայց քանի որ խոստումներ գար, ուրեմն ամեն մարդ սկսան էսել կացեք, դիտեցեք, օրեք, եւ ինչ խոսքեր գային, գիտեք աջակ, որ հենց որ ադիկա դերգայացեր ամբողջ աշխարհը պիտի հասկանար, որ ցեղասպանություն եղեր է։ Եմ մեր մտահոգությունն անի, որ աշխարհը քիննա, որ ցեղասպանություն եղեր է, բայց գիտեք ինչ, աշխարհը ասում է, ով հզոր է, մենք ադոր հետն ենք։ Անգերզություն, ճշմարտություն, նույնիսկ Միացյալ Ասկերու ղեկավարությունը անոր հզոր է նրա հետն է։ Արևդրական ժողովրդների ամիջապես իդ կվերաթարնամ եւ կսկսիմ օրհնել ցեզի Փարթամ եկեղեցվո դվյալներով։ Փարի Լուիս։ Meridian Production-ը ներկայացնում է։ Հանդիսատեսի բազմաթիվ խնդրանքներով Կիրակի հունիսի 18-ին աշխարհահռչակ Dolby թատրոնում տեղի կունենա Հարութ Փամբուկչյանի մենահամերգը։ Սիրում եմ քեզ։ Կենթանի լեգենդը երկրպագուներին կներկայանա բոլորովին նոր My Way խորագիրը գրող ծրագրով, ուր երգչի ամենասիրված երգերի հետ մեկտեղ առաջին անգամ կհնչեն մի շարք նոր երգեր։ Նախադեպը ճանաչող այս համերգը կընթանա հանրաճանաչ երաժիշտների Կենթանի նվագակցությամբ, ինչպես նաև սիմֆոնիկ նվագախմբի ուղեկցությամբ եւ իհարկե սիրված հյուր կատարողների մասնակցությամբ։ Գլխավոր հովանավոր Երևանի կոնյակի գործարան իր լեգենդար Արարատ կոնյակներով։ Համբույրներով քո
աշերով ինձ այրսի սիրմեի հոգս վրա Gauchos Village, ավանդական բրազիլական ստեյքհաուս Գլենդելի կենտրոնում։ Gauchos Steakhouse-ի ճաշացանկն առանձնանում է էկզոտիկ համերի ու բույրերի անզուգական համադրությամբ։ Համեցեք եւ ճաշակեք ախորժալի նախուտեստների, թարմ աղցանների եւ տաք ճաշատեսակների բոլորովին նոր ու լրացված տեսականի։ Փորձեք Նրբահան Պիկանյան ու անմահական խորովածի այլ տեսակները եւ իհարկե չմոռանաք համտեսել ամենասիրված բրազիլական ըմպելիքը՝ Կայպիրինյա։ Դե իսկ կրկոտ սամբայի ռիթմերն ու գեղեցկուհի բարուհիները ձեր երեկոն պարզապես անմոռանալի կդարձնեն։ Բացահայտեք բրազիլական խոհանոցի լավագույն ավանդույթները Gauchos Village-ում։ Ուրեմն սեներ անցյալ օրը ցեզի խոսեի, որ եթե մենք մտահոգ ենք, որ Թուրքիո մեջ հայերը, իսլամացած հայերը իրենց մշակույթին հերույ են, բարձրապես մտահոգ ենք, որ քանի քրիստոնյա չեն, ուրիշ մեր ջիվերունա չէ, ինչ կերքեն, ինչ կնվակեն, ինչ կխոսին։ Եվ նորեն նայեցեք, քրիստոնեությունը ոչ հայկական շարժում մնի, բայց գույր օրենք է հետևիկ։ Եվ այդ օրվա ծրագրի մեջ ցեզի ասեցի, ուրեմն Եթե նայենք մենք Լիբանահայության, Սուրիահայության, Իրաքահայության, Իրանահայության, Ֆրանսահայության, Գիբրոսահայության եւ Ամերիկահայության, գրեսինք որ մենք ավելի շատ ցուլված ենք հայկական ինքնության մեջը, քան թե Թուրքիո մեջի իսլամացած հայերը։ Եվ մարդիկ չհասկացան ինչի մասին խոսեի այդ օրը։ Քանի որ ճապանիշը գիտեք ինչ է, չէ՞, այս դկետ հայերուն։ Ուրեմն եթե ցուն Սուրիո մեջ, Լիբանի մեջ, Իրանի մեջ, Ֆրանսայի մեջ, Ամերիկայի մեջ, Արժանտինի մեջ, եթե քրիստոնյա ես մնացել, ուրեմն հայ ես։ Ահա վասիկ մի այլ ճապանիշ, որ հայերը աբուշ ազգ են։ Բայց հայկական սովորությունները օրինակի համար երկրորդական է։ Եվ այսօր կնկատեք Ամերիկայի տարածքին օրինակի, եւ որ խնջուկներ կան, հանգարձակի հայ բորնիկներ կսկսին լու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 
լիբանանեն, արաբական աշխարհին հայկական սովորության մեջ գոյություն չունի այդ մեկը, բայց եթե որ խնջուկի վայրի մեջ ես, քանի որ ինքը գործընծուցած է իր ինքնությունը եւ իրեն այդ լուլուլուլուն շատ ավելի հպարտություն կդա իր պատկանած երկրին, Իրաքին, Սուրիային, Լիբանանին, Եգիպտոսին, Պաղեստինին, համարվում է հայկական։ Եվ օդանները նայում են ադիգա ինչպես հայկական։ Տրամնեդելու սովորություն օրինակի համար։ Այս 3-4 տասակարգի երկրներում միջը բավական բացահայտ է, չէ՞, որ բորդիկներին վրան փողեսնելու։ Հանգարձակի դեսնում ես այդ մեկը հայկական հարսանիքների մեջ կատարվում է։ Ինչու՞։ Քանի որ մարդը գրթված չէ, անգիրտ է, դեսած է ուրիշ մեկը գնե, եւ ինքը քանի որ ստրուգի հոգեբանություն ունի, կգարձե որ այդ կատարողը որ դեր է, ինքը հատիկանելով դեր պիտի դառնա։ Ավասի եթե վարյան մեկենանք մեր բոլոր վարժարաններով, Սուրիա, Լիբանան, Եգիպտոս, արդեն փակված է, Գիբրոս փակված է, վաղը Ամերիկայի մեջ մեկենակ փակվեցան, դեր ավելի շատ պիտի փակվին, քանի որ ժամանակը որ գանցնի, մենք դեռ 1923 թվականի 33 թվականի 40 թվականի մտածելակերպով գարբրինք Ամերիկա Միացյալ Նահանգներու մեջ։ Եվ գրարձենք, որ ադի չափանիշը, որ մեր զավակները հայ դիտելան։ Օրինակի համար այսօր YouTube-ի վրա մի վավերագրական բան մը գտի դեի, որտեղ Նյու Յորքի մեջ բարախում մը գա, աշակերտները ամբողջ անգլերեն գխոսին, բայց նայեցեք այրացվելի մխիտարանքով ինչ կսեն։ Թեգուզ իրենք անգլերեն գխոսին, բայց հայկական բար գբարեն, ուրեմն հայկականությունը իրենց մեջ ունի, եւ չեն անդրադառնալ, որ լեզուն է ամենակարևորը։ Եվ իմ գդակներս ինտոնացիա, ադապտացիա այդ իսկ իրավիճակի մեջ է։ Եթե լեզուն մենք կորսենցնենք, աստկովին կգործվենք, ոչ որաբարենք, քանի վերջաուճան այդ նույն մարտիկը, որ պիտի բարեն, պետք է բորդաբար բարեն, որ ասկամ որ իրենք հայ են, պետք է սալսա բարեն, որ նրան իրենք հայ են, պետք է բենդերի պետք է բարեն, ասանք գնեն, որ գարձեն, որ իրենք հայ են։ Ուրեմն հայի ինքնությունը ավելի շատ վատ վիճակի մեջ է այս ազատության մեջ, եւ ինչու՞, քանի որ քիդագից մարդու համար ազատությունը բարգև է, իսկ անքիդագից մարդու համար ազատությունը աղետ է։
Պամը չի հասկացակ, եկեք ձեր լեզվով ասեմ։ Խելացի մարդու համար ազատությունը նվերմն է, իսկ աբուշ մարդու համար ազատությունը թշպախտություն է, տրագեդիա, տրագեդիա, տրագեդիա։ Եվ ավսեներ, ուրեմն ինչպես կնանք այս բոլորին ձերբ ազատվիլ։ Գիտեք, հանճարի խոսմը կա, ծանիրս քեզ, այսինքն թուն քեզի պիտի իմանաս, թե ով ես թուն, քո լեզուն, քո մշակույթը, Շարլզ Ազնավուրը ոչ մի կապ չունի հայկական մշակույթի հետ, ոչնչություն է հայկական մշակույթի մեջ, Սայաթ Նովանը ոչնչություն է հայկական մշակույթի մեջ, բայց ազերիական, բարսկական, վրացական մշակույթի մեջ քակատնագետն է, ինչպես Ազնավուրը երկրակունտի վրա ֆրանսական շոնսոն հասկացողության թակավորն է։ Իսկ եթե որ թուն ստրուգես, նրա թակավորությունը կարծում եմ որ հայկականի մեջն է։ Օրինակ, ինչու մենք այսօր աշուղ ջիվանու մեղեթիները չենք օգտագործում, նույն ինքը այդ աշուղական հաշեկների սիրահարների ցանգի մեջ ունի, բայց նա օգտագործում է հայկական քեղճկական երաժշտության չափանիշներ, իսկ Հավասի, Շերամ, Սայաթ Նովա, ով գուզեք, նրանք որ կանուն, ուտ, կամանչա, դհոլ օգտագործում են, հայկական երաժշտություն չէ։ Պիտի ներվիք ինձ մե։ Եվ ամենահետաքրականը ձեզ մեջ շատեր գիտեք, որ արդյոք դուք երաժշտակետ եք։ Չէ, անգիրտի մեկն եմ ես, երաժշտությունը չեմ հասկանար, բայց քանի որ երկրակունտի դարբեր մշակույթներու մեղեթիները շատ լավ գիտեմ, գիտեմ, որ Սայաթ Նովայի երգերը երգենք, լրի բարսկական չափանիշ է, Հավասի, Շերամ, ասենք բոլորը բարսկական չափանիշներ են, բայց քանի որ դքեդ ասկենք եւ չունենք ատկե լավը մեր միտքի մեջը, ինքնապերապար նրանց ասում ենք, որ սա հայկական երաժշտության քակատնագետն է, եւ այդ ժողովրդական երաժշտությունը գտնվա դասական երաժշտություն նվազագույնը 25 տարի յետ, եւ որ սերունդի փոփոխություն գրելա։ Իսկ անցած շաբթվա Սպիդակցի Հայգոյին երգը, Սուպեր Սակոյին հետը, որ Թուրքիո մեջ ամեն մարդ երգե, սեներ, իրենց սեպական երաժշտությունն է, միանտի վրան հայերեն են, Աբրի Սուպեր Սակոն և Սպիդակցի Հայգոն, որ կարողացած են թուրքերուն հայերեն փարմը, հոսը այրած սրդի մխիթարանք մնա ձեր բոլորին։ Բայց եթե ես թուրքը լայի, հայերու վրա կխնդայի, որ ինչու դուք ցեզի գներվիք, որ մենք ցեր, այսինքն դուք հաղթեցիք, որ մենք ցեր բարերը օգտագործում ենք, բայց մեր երաժշտությունն է թրկական, այն ինչ որ երկը երկվում է։ Կամ այսօր հայկական չագերդված ժողովրդական երկը բարձրապես բարսկերեն, արաբերեն, թուրքերեն երկերու հայկական դարբերակներն են։ Չեք հավատում ասասներս, բրբդեցեք, ուսումնասիրեք, եւ ոչ թե Աստուծո վրա հույսը դրեք, կամ Հիսուսի արաքյալներեն երկուքը, որ եկան տեպի Հայաստան, Հայաստան չմտած գլուխին գդրեցին, եւ հետո մենք դարձանք արաքելական եկեղեցվո շարնագությունը։ Ուղագի գաբ ունինք աշխարհի ամենա խելացի մարդուն, որ գրծավ խապել աշխարհի ամենա դմբոյ, դուբոյ, մակուր ռուսերենով ասեմ, որ մակուր հայերենով էլ այդ մեկը, ասկիմը։ Սեներ, սկացումները դուրս ելեք, մեր ասկը գբարդի իր քոյադևելու իրավունքը իր խելացի էլ լալուն։ Այո, ձեր զավակը լավ բժիշկ դարձավ, այո, ձեր զավակը լավ պաստապան դարձավ, երկրակունտի ամենակարևոր դնդեսակետները կարող են հայ լինեն, բայց ինչ օգուտ, եթե իրենք ձանիրս քեզ չեն գիտեր, թե իրենք ովքեր են։ Եթե նա ծնած է Իրաքի մեջ, իրաքական բութուլը եւ թայարը գտավ նա իր համար հայկական, եթե ծնած է Լիբանի մեջը, դեսելեմ, չէ դեսելեմը, այո, ադրապական գնան գսել, այդ մեղեթին իրեն համար գտավ նա իրականը, իսկ ամերիկայի մեջ ծնունը իրեն համար, եւ որ յո մեն որ գսեն, գտավ նա հայկականը։ Հոսե մեր ասկի տշպախտությունը, իսկ հանգարձակը եթե ոչ հայմը ծեզես է Արմինիան, օ զապարություն, իսկ եթե 100 միլիոն դոլար ծախսիվի մի շարժաբատկերի վրա, որ արդեն ցախողած էր առաջին մեկ օրեն, բայց քանի որ մեջը լավ աստղեր կան, և ամբարոյականություն կա մեջը, ապրեք,
Աբրեք, հայ գանակ, եւ որ նշանված եք, քացեք ուրիշ տղակների հետ բարգեք։ Մայցեք, ինձ համար շատ նորմալ է այդ բանը, քանի մարդ արարածը չի ծնած, որ մեկ հոգի հետ միան թե բարգի։ Եթե այդպես լիներ, իրականչուր դղամարդու անդամը եւ իրականչուր գնգա անդամը պետք է միադեսակ սկրու եւ նատ լար, որ միան թե մեկը մեկին կփակ գահասներ։ Ամցակ այս խոսքերից մի ամիշնակ դրամապանական եմ մտածեցեք։ Բայց քանի որ ցեղասպանությունը ընդունել է, որ հայգինը նշանված եղած ժամանակը ուրիշ տղայի հետ բարգի, բայց գիտեք, որ Աթամ եւ Աննան նույնը արեցին, եւ գիտեք, որ Դիքրան մեծի ժամանակը նույնն եղավ, ուրեմն ցերած փարոյական հասկացողությունը թուքսեզի խապեցեք։ Մինչև հաջորդ հանդիպում հասկացողին շատ-շատ բարելույսեր, իսկ չի հասկացողին, քանի որ թունքեզի հայես կոչում, արի թե պիտամ քեզի, որ մի անդ եմ եք հատ պարի լույսը ստանաս։ Աբուշի մեգը պիտի լաս, եթե չհասկնաս, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները հայկական է, Փարի Լույս։